Այժմ ես գտնվում եմ այն տանը, որտեղ Պարույր Սևակն անցկացրել է իր մանկությունն ու պատանեկությունը։ Հայ մեծանուն բանաստեղծ Պարույր Սևակը ծնվել է 1924 թվականի հունվարի 24-ին Վեդիի շրջանի Չանախչի գյուղում, այժմ գյուղ Զանգակատուն։ Պարույր Սևակի իրական անունը Պարույր Ղազարյան է։ Նա Սևականունը ընտրել է իր գրական ստեղծագործությունների համար։ Սևակը սկսել է գրել շատ վաղ տարիքից։ Նա մի մարդ էր, որ կարողացավ իր բառերով խոսեցնել ամբողջ ազգին։ Պարույր Սևակը պարզապես բանաստեղծ չէր, նա խիզախ մտածող էր, ով չէր վախենում բարձրաձայնել ճշմարտությունը։ Եվ հենց դրա համար իր անունը հնչում է մինչ այսօր։ Սևակի ստեղծագործությունները պարզապես գրվածքներ չեն, այլ մի ամբողջ պատմություն, որ նա կարողացել է արտահայտել մի քանի տողում։ Նրա մահը շատ վաղ տարիքում էր, ինչի պատճառով նա շատ ստեղծագործություններ չունի։ Նա այս կյանքից հեռացել է 1971 թվականի հունվարի 17-ին։ Այստեղ պահպանված են նրա գովասանագրերից և ատեստատներից, որոնք ցույց են տալիս նրա առաջադիմությունը դպրոցում։ Իսկ այս կողմում տեսնենք Սևակին իր մոր հետ։ Պատին կատարված որմնանկարը շատ դժվար աշխատանք է, որը ցույց է տալիս իր ամուսնությունը։ Իսկ գորգը յուրահատուկ է, մի կողմ Սևակը, մյուսում Կոմիտասը։ Իսկ այս մյուս անկյունում կտեսնենք պահպանված նրա տան փոքրիկ մոդելը, որտեղ նա ապրել է իր ընտանիքի և իր հորեղբոր ընտանիքի հետ։ Այս տանը մի հետաքրքիր դեպք է պատահել, երբ ի ծնե հորեղբայրը վերցրել է երեխային իր մոր և հոր ձեռքից։ Նրանք ապրել են նույն տանիքի տակ, բայց մինչև 5 տարեկան նա մայր և հայր է ասել իր հորեղբորը և հորեղբոր կնոջը։ Միայն 5 տարեկանում նրանց մահից հետո նա իմացել է, թե ովքեր են իր իրական ծնողները։ Այս անկյունում էլ հետաքրքիր բան կա՝ նրանց տոհմածառը։ Ինչպես նշեցի, պատին կատարված որմնանկարները շատ ծանր աշխատանք են, բայց յուրաքանչյուրն ունի իր անհատական իմաստը ու կարևորությունը Պարույր Սևակի կյանքի համար։ Իսկ այս կողմում իր անձնական իրերից, օրինակ իր գրիչները, ընտանիքի հետ կատարված լուսանկարները, եւս մի քանի լուսանկար կա այս մյուս հատվածում, կա նաև իր ծխամորճը ու իր թզբեհը։ Այս հատվածում ամենակարևորը իր վերնահագուստն է, որտեղ կողքինակարվում նա է պատկերված, հենց այդ վերնահագուստը իր հագին։ Ներքևի հատվածում էլ եւս մի քանի անձնական իր կա, օրինակ իր թզբեհը եւս մեկը, իր լուցկիները, դանակը եւ իր այն բոլոր անձնական իրերը, որոնք նա օգտագործել է իր կյանքի ընթացքում։ Այստեղ կողքին տեսնում ենք նրա տանից մի փոքրիկ հատված, որտեղ գլխավորը իր կնոջ օժիտն է։ Իսկ կողքին գտնվում է մի մահճակալ, վրան մի շատ գեղեցիկ նախշերով ծածկոց, որը գործել է իր մայրը իր դպրոցական շրջանի ավարտին 1940 թվականին։ Կողքին կտեսնենք իր սեղանը, որի վերնամասում կախված է իր պիջակը, վերևի մասում նկարներ, իսկ այժմ գլխավոր կադրում այն սարքը, որով նա կատարել է իր գործերից շատերը, իր գրքերից կան մի քանիսը ու կողքին իր պիջակը, որը նա հաճախ է հագել։ Կողքին այն կոժը, որ նա ամենից էր սիրում, եւ իր կնոջ դաշնամուրը, որը նա շատ է սիրել նվագել։ Հենց իր տուն-թանգարանի կողքին գտնվում է իր գերեզմանը, որտեղ թաղված են նա եւ իր կինը։ Իսկ տուն-թանգարանից մի փոքր այն կողմ գտնվում է իր իրական տունը, որտեղ այժմ ապրում են իր թոռները։ Այս մյուս նկարում կտեսնենք իր մոր գերեզմանը, իսկ մյուսում իր հոր գերեզմանը։ Իսկ սա իր տան դիմաց գտնվող թոռոմած Մասրենին է, չնայած թոռոմած, բայց ինչպես կանգուն։ Իր տան դիմաց կա նաև մի շատ գեղեցիկ բուխարի։ Հաջորդ կադրում կտեսնենք այդ տան հետնամասը։ Իսկ
Իսկ այս ամենը պահպանողը եւ թանգարանի տնօրենը այս պահին իր թոռներից Սևակն է, ով այժմ գտնվում է Ամերիկայի Միացյալ Նահանգներում։